Abo? Ya, aş hoca. Var ev abo hocam. Var ev aş hoca, var ev, var ev, var ev. Surç kamaş, çe? Eh. Abi ne can, ne at surç bir, dar. Dar, çe? Ne at, dar surç bir. Ne de abo can, iş kayın çıkan. Sonra kan iş bedili, abri men kendi. Bu monses. Voç hiç abo can, baş şat batayı. Vont. Çi? Չեսնի մածել։ Չէ, շատ բաթ է, չէ՞, բա գնաց են աշխարհ հետ եկա։ Ոստի։ Բա կլինիկական մարդ արա, չէ՞։ Պետի չմնա։ Կլինիկական մարդ չգիտես։ Լսել եմ, բայց արա որ մեռնում են, հետո նորից հետ են գալի, բա չի մածել։ Յա։ Բա։ Հետո։ Գնաց են աշխարհ հետ եկա, իմիջած են աշխարհում խորմածի գորդ տեսա։ Դիլովի։ Ահա։ Ասաց Աշոտ ջան։ Գիտեմ հետ էս գնալու։ Աբոյս որ կտնաս, կասես պապան շատ խիստ վիրավորված ու շատ խիստ նեղացած է քեզնից։ Չի։ Ասես որ աբոյին տնաս, կասես այդ աբո, այդ ասես ամոթա կասես։ Այն Աշոտի պարտքը երբ ես տանում։ Այդ տղա։